Բարև ձեզ։ Ամեկ+ի եթերում հարցազրույցն է եւ այսօր ես զրուցելու եմ Հայ ազգային կոնգրես կուսակցության փոխնախագահ Լևոն Զուրաբյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Զուրաբյան, շնորհակալություն մեր տաղավար գալու համար։ Ձեզ հայտնի է, որ ապրիլի 5-ին Բրյուսելում նախատեսված է Հայաստան-Եվրամիություն-Ամերիկայի միացյալ նահանգներ հանդիպումը Փաշինյան-Բլինքեն, Եվրոպական հանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենի մակարդակով։ Հանդիպման նորակարգի մասին շատ բան հայտնի չէ, բայց ընդհանուր պատկերացում կա, որ այն պետք է ուղված լինի Հայաստանի դիմակայնությանը, եւ որ թե Ամերիկայից, թե այսօր արդեն Եվրամիությունից կան մեկնաբանություններ, որ հիմնականում կենտրոնանալու են տնտեսական խնդիրների, շուկայական տնտեսական դիվերսիֆիկացման վրա։ Այնուամենայնիվ, ինչպես է գնահատում այդ հանդիպումը եւ արդյոք արևմուտքից արդեն տևական ժամանակ հնչող աջակցության հայտարարությունները ինչ որ գործնական փուլ կարող է մտնեն։ Շատ տեղեկություն չունենք։ Տպավորություն։ Ոչ էլ կարծում եմ ճիշտ է տպավորություններով խոսել, կարելի ենթադրել ուղղակի առանց 100%-անոց համոզվածության, այնուամենայնիվ ենթադրել, որ խոսքը գնում է ինչ որ տնտեսական ապահովություն Հայաստանի համար ստեղծելու մասին, ենթադրյալ այն զարգացումների ֆոնի վրա, որ Հայաստանը կարող է, ասենք, խզի կամ թուլացնի իր տնտեսական հարաբերությունները Ռուսաստանի հետ։ Կարելի է ենթադրել, որ օրինակի համար աշխատող գաղափարներից մեկը կարող է լինել միջազգային կոնֆերանսի այդպիսի մի հավաքի կազմակերպում ներդրողների, դոնորների համաժողով կարտ առաջնորդների, դոնորների տենց մի հավաք կարող է լինի, կազմակերպի դրա արդյունքով, որ այդ խնդիրները լուծվեն, այսինքն Հայաստանի ներդրումների, լոգիստիկայի բարելավման, չգիտեմ։ Բայց դա, անկեղծ ասած, ընդամենը հիմա շարկումներ է անում, որովհետև չկա ինֆորմացիա, որի հիման վրա կարելի է նման բան անել, ուղղակի տրամաբանությունը հուսում է, որ նման ինչ-որ մի բան պետք է լինի։ Դուք հիշատակեցիք, որ Ռուսաստանից տնտեսական կախվածությունը նվազացնելու կամ չկասնելու համար միգուցե ընդառաջ քայլ է, այդ հանդիպումը բավականին բացաբար է ընկալվում Ռուսաստանում, Արիա Զախարովան ասել է, որ դա Ռուսաստանի շահերին դեմ է, Լավրովն է այդ արտահայտվել, նույնը նաև Ադրբեջանից են բավականին բացական վերաբերմունք այդ հանդիպման դրսևորում, արդյոք իսկապես սա կարող է, սա իսկապես լավ հանդիպում կամ լավ խոստումներ, որքան էլ դուք չեք ցանկանում կանխատեսել, որ թե Ռուսաստանում և թե Բաքվում նման բացաբար են ընկալում։ Գիտեք, ես ընդհանրապես համարում եմ արևմուտքի հետ հարաբերությունների ամրապնդումը շատ ճիշտ գործ, լինի դա Միացյալ Նահանգները, թե Եվրոպական Միությունը, տնտեսական համագործակցության խորացումը, ինչու չէ նաև ինչ-որ ռազմական կարողությունների փոխանակումը կամ ինչ-որ բան ստանալը արևմուտքից, որը թույլ կտա մեր պաշտպանունակությունը բարձրացնել, շատ նորմալ բան է համարում, և անկախությունը հենց դա է, որ դու քո անկախությունը օգտագործում ես բոլոր ուղություններով, ինչ որ համագործակցություն զարգացնելու համար, բայց դուք ճիշտ եք, ցավոք սրտի, այդ ամենը տեղի է ունենում Ռուսաստանի հետ հարաբերությունները խզելու, թշնամացնելու այդ մի տենց համատեքստի մեջ, այդ դա արդեն վտանգավոր է, որովհետև մենք անգամ հատուկ հայտարարություն արեցինք Հայազգային կոնգրեսի հետ կապակցությամբ, մենք համարում ենք, որ Եվրամիության անդամակցության վերաբերյալ սա Եվրամիության անդամակցության վերաբերյալ խնդիրը ընդհանրապես բաղադրիչներից մեկն է, մենք խոսում ենք նրա մասին, որ երկու տարբերակ կա, մի տարբերակ այն է, որ դու փորձում ես զարգացնել հարաբերությունները արևմուտքի հետ առանց խզելու կամ թշնամացնելու Ռուսաստանը կամ խզելու հարաբերությունները նրանց հետ, առանց
ինչ որ ավերածություններ այդ ուղությամբ առաջաց, մեր համար վտանգավոր է դեպ ավերածություններ այդ ուղությամբ առաջացնելու, կամ այսպես կոչված հակամարտության տարբերակը, երբ որ մենք ուղղակի ընտրում ենք երկու հակամարտող ճամբարներից մեկին, այսինքն ասում ենք, որ Ռուսաստանը այլևս մեր թշնամին է, մենք դրա հետ համագործակցելու բան չունենք, և մենք դառնում ենք, մեր ընտրությունը կատարում ենք դեպի արևմտյան ճամբար։ Այս երկու տարբերակը մեր առաջ դրած են, և ակնհայտ է, որ իշխանությունները գրում են երկրորդ տարբերակով։ Այս արդեն վտանգավոր է։ Իհարկե, կարող է հարց հնչել, թե բա իսկ առաջի տարբերակը հնարավոր է։ Այո, Ռուսաստան անկախ ամեն ինչից բավականին բացաբար է վերաբերում դեպի Արևմուտք Հայաստանի թե մեծ թե փոքր քայլերին, և դա պատրաստ չի հանդուրժելու, բայց մյուս կողմից էլ Ռուսաստանից ակնկալիքները անվտանգային առումով չստանալուց հետո իշխանություններն ասում են, դրանից հետո մենք փորձեցինք այլ տեղերից մեր անվտանգային երաշխիքներ չասեմ, բայց որոշակի անվտանգային հենքեր ստեղծել։ Եվ ինչ ստացան։ Գուցե կստանան։ Այսինքն մենք ինչ ենք, խաղադրույք ենք դնում, լոտո ենք խաղում, կազինո ենք խաղում, մենք մեր երկրի բախտը դնում ենք գուցեի վրա։ Այսինքն Ռուսաստանը չկարողացան զենք ստանալ, բայց այլ երկրներից որոշակի զենք ստացան Ֆրանսիայից, Հնդկաստանից։ Եվ այդ զենքը, որ մենք ստացել ենք Ֆրանսիայից և Հնդկաստանից, ընդ որում վստահ եմ, որ այդ նույնը կարելի էր անել առանց հարաբերությունները Ռուսաստանին հետ թշնամացնելու, ինչ որ բան փոխեց, այսինքն մենք դարձել ենք հիմա ավելի պաշտպանված, ու այդ պատճառով ենք հիմա պատրաստ, ասենք, առաջին հենց պահանջով հանձնել առանց խաղաղության գալու, առանց ընդհանուր դելիմիտացիա կատարելու, հենց միայն պահանջով հանձնել մեր ամենաուժեղ ռազմական դիրքերը, այսինքն դուք այդ 4 գյուղերը կամ համատեղները, որոնք Տավուշի սահմանակից կամ սահմանից, այսինքն ես ուզում հասկանամ, այդ զենքը ինչ որ բան փոխեց բալանսի մեջ։ Մենք կարողացանք հիմա արդեն հավասարեցնել մեր պոտենցիալ Ադրբեջանին, արդեն Ադրբեջանը մեծ խնդիր է տեսնում մեր դեմ պատերազմ սկսելու առումով, այսինքն տեխնիկապես մտածում է, որ արդեն Հայաստանի հետ դժվար կլինի պատերազմել, հա։ Ես հակառակ եմ տեսնում, ես տեսնում եմ, որ Հայաստանը դարձել է ավելի խոցելի, ու գնալով ավելի խոցելի է դառնում, որովհետև երբ որ քո պետության վարչապետը խուճապահար, ասենք ամիսը մեկ իր խուճապի դրսևորումները փոխելով ներկայացնում է ժողովրդին, որ ասենք փետրվարի 5-ին, հիշում եք, ռադիոյի զրույցի ժամանակ, այդ հարցազրույցի ժամանակ ասեց, երկու ցուլա կանգնած, մենք պիտի կարմիր շորը հանենք, պատասխանելով այն հարցին, թե ինչու պիտի սահմանությունը փոխենք։ Եվ ինքը ասում է, որ մենք սահմանությունը պիտի փոխենք, որովհետև այդ ցուլերը այլապես մեզ կգզեն, եթե մենք ուզում ենք խաղացում, պիտի սահմանությունը փոխենք։ Մի ամբողջ աղմուկ է բարձրացնում երկրում այդ կապակցությամբ, ինչ ենք մենք հռչակագիրը թաղում, սահմանության այդ չիրեմ նախաբանը թաղում, ինչու են գնում այսպիսի զիջումների, ինչու են խոսում սիմվոլների մասին, որ Արարատը մեր գերբից պետք է հանել, եւ այլն, անցնում է 1.5 ամիս, նույն վարչապետը ավելի խուճապահար գալիս է, բայց ասում է, արդեն սահմանությունը բան է, այդ մնաց տարիների հարցը, հիմա պետք է այն 4-ը գյուղից հենց հիմա դուս գանք, թե չէ մի շաբաթ հետո սկսում պատերան։ Հետո ընկալել չի բացվում։ Երկու օր առաջ մեկ էլ գալիս, նոր թեմա է բացվել։ Բա վտարանդի կառավարություն ունենք, բայց մենք միակ կառավարություն ունենք, պետք է այդ վտարանդի, այս սա ընդհանրապես խուճապի դրսևորումներ են։ Եվ ես ուզում եմ հասկանալ, հələ որ վերադառնանք այս հարցին, այսինքն ինչու է մեր վարչապետը այսքան խուճապահար, եթե մենք ստացել ենք այսքան զենք Հնդկաստանից, Ֆրանսիայից, և իր
փայլուն ռազմավարությունը աշխատում է, մենք հիմա ավելի մեզ ապահով դիտում։ Բայց իրանք ասում են, չէ, որքան էլ մենք վերած լինենք եւ շարունակենք բերել, նույնը անում են նաեւ Ադրբեջանը եւ բալանսը դեռևս շատ հեռու է իրարից։ Շատ լավ, հասկանում եմ։ Դեռևս Հայաստանը շատ հեռու է Ադրբեջանի հետ հավասար համասարանին մոտ։ Հասկանալի է, ես ընդհանրապես ուզում եմ ասեմ, որ մենք չենք տեսնում այս վարչապետի վարած քաղաքացիական պատուգները ավելի ապահով երկիր կամ ավելի անվտանգ կամ ավելի խաղաղ պայմաններում հայտնվելու ոչ մի հեռանկար չենք տեսնում։ Հակառակը, մենք տեսնում ենք օրեցօր ավելի խուճապահար վարչապետ, որը պատրաստ է ամեն վարքյան գնալ զիջումների։ Հիմա սահմանը պիտի փոխենք, այդ 4-ը գյուղը պիտի տանք, առանց խաղաղության ու դելիմիտացիա կմարանելու, կնքելու, հետո շատ հնարավորա գա անկլավների խնդիրը, հա, վտարանդի կառավարությունը երևի պետք է ձերբակալենք։ Իդեպ դուք ինչպես եք վերաբերում Շահրամանյանի Արցախի վերջին նախագահի այդ հարցազրույցի այդ հատվածին, որ այո, կա վտարանդի կառավարություն եւ որ դա տեղակայված է այդ շենքում, ազգային ժողովը կարող են հավաքվել, քվեարկել եւ այլն, ամեն դեպքում, որ դա բարկացրել է։ Գիտեք, ես ընդհանրապես համարում եմ դա մի քիչ ազգուշ հայտարարություններ էր։ Եւ պետք չէր, որ Հայաստանի ղեկավարությունը ամեն դեպքում արձագանք էր դրա։ Եվ իրականում իհարկե ճիշտ կլիներ, անգամ լինելով այդպիսի վտարանդի կառավարություն, որը իրենք են, գոնե ինչ որ մի ժամանակաշրջան լռել, այսինքն պահել մի քիչ ավելի, այսպես ասեմ, ցածր բան, պրոֆայլ, ոնց որ անգլերեն ասում են, այսինքն մի քիչ ավելի իրենց հանգիստ պահեն, չխոսեն, որ նման հայտարարությունները ոչ մեկին չգրգռեն, բայց մյուս կողմից ես մեղադրում եմ նաև իշխանությունները, որտեղ ես գիտեմ, նրանք ուզեցել են հանդիպել Փաշինյանի հետ, եւ եթե Փաշինյանը կարող էր օրինակի համար իրենց հետ հանդիպել, թե կուզ գաղտի հանդիպել, այդ նույն բանը ինչ որ ես հիմա ասում եմ, որ մի քիչ բան եղեք, զգուշ եղեք, մի խոսացեք եւ այլն, իրենց փոխանցել, խոսել նրա մասին, թե ասենք ինչ ֆորմալ ձևակերպումներ կարող է ստանա այդ լավ վտարանդի կառավարություն, չասենք, ասենք, չգիտեմ, ներկայացուցիչները Լեռնային Ղարաբաղի, ասենք օրինակ ՀԿ-ի կարգավիճակ ստանան, թե ինչ կարգավիճակ ստանան, ինչպես իրենց գործունեությունը ծավալեն, այս խոսակցությունից հրաժարվում է Հայաստանի Հանրապետության իշխանությունը, կապ պահպանում չէ, չէ, կա, չէ, փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանը պարբերաբար կապի մեջ է, միգուցե նրա միջոցով փոխանցվում է։ Ես գիտեմ, սխալ կլներ։ Ես գիտեմ, որ եթե ոչ վարչապետ, ես գիտեմ, ահա, որ Փաշինյանը հրաժարվում է հանդիպել։ Լավ, հանդիպում է փոխվարչապետը, Պարտադիրը Փաշինյանը հանդիպի։ Անկամ կոնֆիդենցիալ։ Կարելի էր, չէ՞, անել դա։ Կարելի էր անել կոնֆիդենցիալ հանդիպել, փոխանցել հստակ, այսինքն ինչո՞ բանակցություն էր տալ, դա չի արվում։ Դա չի արվում։ Փաշինյանը մակարդակով չի արում, միգուցե այլ մակարդակով արում է։ Այդ մարդկանց, այդ մարդկանց, այսինքն Փաշինյանը, ասեմ, ես կարող եմ ասել, քի չի արվում, որովհետև Փաշինյանը իր Ղարաբաղյան քաղաքացիական ամբողջ ձախողումը ուզում է բարդել արտաքին խաղացողների վրա, կլինի դա Ռուսաստանը, կլինի դա Շահրամանյանը, կլինի դա, այսինքն շատ ավելի լավ է ասել, որ ամբողջ խնդիրը այդ բանի Լեռնային Ղարաբաղի ղեկավարությունն էր, որը մեր հորդորները չլսեց, գնաց ինչ որ անհասկանալի բաների դիմադրության բան։ Ամեն դեպքում, եթե ոչ ուղղակիորեն, անուղղակիորեն եղել են նման հայտարարություններ, օրինակ պատգամավորներից ԿՊ-ի Արթուր Հովանեսյանն էլ ասել էր, որ գործակալական ինչ որ պահվածք է դրսևորվում այդպիսով Շահրամանյանի կողմին եւ կողմից եւ այն ինչ որ եղավ կամ արեցին Լեռնային Ղարաբաղում, նույնն էլ Էտով ասել Արթուր Հովանեսյան նա ով է պատգամավոր քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղար։ Դե, այսինքն լրիվ նույն ոճն է, քպական ոճն է։ Այդ մարդկանց հայտարարել են թշնամի, ազգային անվտանգության սպառնալիք եւ ամեն կերպ նրանց ոչնչացնում են։ Ու ընդ որում իրենց վերաբերմունքը ըստ էության ոչինչով չի տարբերվում Ալիևի վերաբերմունքից։ Այդ նույն մարդկանց նկատմամբ ոչինչով, ոչ մի բանով չի տարբերվում։ Ես նորից եմ ասում, գիտեք ինչ,
Շատ լավ էլ իրենք գիտեն, որ կարող էին, ասենք, քիչ նուրբ դիվանագիտություն տանեին, այո, իրենց հետ համագործակցային, փորձեին իրենց ճիշտ հունի մեջ դնել, իրենց հայտարություններն էլ, իրենց գործունեությունն էլ, բան, բայց դա չեն անում, իրենց դա պետք չի, իրենց այդ Ղարաբաղյան ղեկավարությունը պետք է որպես թիրախ, որին իրենք կարող են մեղադրել սեփական քաղաքականության բոլոր ձախողումների համար, իսկ որ Փաշինյանն է ձախողել Ղարաբաղը, ինքը ուղղակի զոհաբերել է Ղարաբաղը, որևէ կասկած չի հարուցում, որովհետև Փաշինյանն է, որ գրացել է և մտել է Եվրոպական միության և Ադրբեջանի հետ բանի մեջ, բանակցությունների մեջ, նրա մասին, որ ինքը պատրաստ է Ղարաբաղը, ինչպես ինքը ասում, իջեցնել նշաձողը և Ղարաբաղը ճանաչել Ադրբեջանի կազմում, ընդ որում դա անելով սենց այն նոյեմբերի 9-ի պայմանավորվածությունների ոչ թե կոնտեքստում, այլ հակառակը, դրանից խուսափելու բանով, բայց նրանք բացատրել են, չէ՞, թե ինչու դա այդպես արեցին, դա արեցին սեպտեմբերյան 22 թվականի սեպտեմբերյան Ադրբեջանի հարձակումից հետո, երբ որ հասկացան, որ ՀԱՊՆ-ն այլևս չի պաշտպանելու, դա բացարձակ սուտ է Հայաստանին, դա բացարձակ սուտ է, որովհետև այդ հանդիպումները սկսվել են 2021 թվի մարտին, այդ ժամանակ այդ գարնանը, 2021 թվի գարնանը Նիկոլ Փաշինյանը առաջի անգամ խոսեց նրա մասին, որ պետք է իջացնել մեր բանը, այդ ամեն ինչը, մեր պահանջները, կարծեսած մեր նշաձողը Ղարաբաղի վերաբերյալ, եւ այդ դեպքում միջազգային հանրությունը կկոնսոլիդացվի մեր հետ յետևում եւ միջազգային հանրությունը ասելով նկատի ունեցել բնականաբար միայն արևմուտքը, եւ այդ ժամանակ է, որ գնացել է Միշելի հետ այդ առաջի բանը, հայտարարությունը, որը ստորագրել է մենակ Միշելը, բայց երկուսի անունից, որտեղ արդեն առաջին անգամ Լեռնային Ղարաբաղ ժողովրդի բանը չկար, այլ հասկացություն չկար, այսինքն Նիկոլ Փաշինյանը այն ժամանակ արդեն տվել էր իր համաձայնությունը, այսինքն այդ պրոցեսը սկսել է շատ ավելի շուտ, քան իրենք խոստովանում են, չգիտես ինչի, այդ քրոնոլոգիան բոլորը մոռացել են, բայց փաստա, մի տարի առաջ են սկսել ես ամեն ինչը։ Լավ, իսկ ինչպես եք վերաբերում այդ չորս գյուղերի վերադարձնելու մասին, հնարավոր դե չորս գյուղերի վերադարձը, հիմա նայեք, ախր ինչ է կատարվում։ Ընկալելի չի կամ ընդունելի չի Նիկոլ Փաշինյանի բացատրությունը, որ մենք կանգնենք մեր լեգիտիմ միջազգայինորեն ճանաչված սահմանների վրա, որպեսզի մենք անխոցելի լինենք, հետո կարողանանք միջազգային հանրությունից պահանջել Ադրբեջանի հարձակում, եթե հնարավոր հարձակումների դատապարտում։ Նախ, արդեն կներեք, այդ փաստարկը իրեն սպառել է, այսինքն մի անգամ վարկաբեկել է իրան, որովհետև մի անգամ ասեց, եկեք իջացնենք նախ բանը, այդ նշաձողը և միջազգային հանրությունը մեր կոնսոլիդացվի մեր շուրջ և թույլ չի տա, այսինքն կստիպի Ադրբեջանին հարգել Լեռնային Ղարաբաղի հայերի իրավունքները, մեկ տեսակ ինչ դուս եկավ, Ադրբեջանը օգտվելով նրանից, որ Հայաստանը ընդունեց Ղարաբաղը, ճանաչեց Ադրբեջանի կազմում, այսինքն այդ ճանաչումը իբր դեպի հակառակ էֆեկտը տվեց, լրիվ հակառակ էֆեկտը, և Ադրբեջանը օգտվելով դրանից լկտիաբար իրականացրեց ցեղասպանության էլեմենտներով էթնիկ մաքրում Ղարաբաղի։ Հիմա մենք արդեն տեսնում ենք այդ միջազգային հանրության կոնսոլիդացիան ըստ Նիկոլ Փաշինյանի կատարման ոնց է աշխատում։ Ինչու՞ պետք է այս անգամ մենք համարենք, որ այդ չորսը գյուղի բանով հանձնելով մենք կունենանք միջազգային կոնսոլիդացիա։ Հիմա նայեք, ես ուզում եմ ճիշտ հասկացվի, ես չեմ ասում, որ այդ չորսը գյուղը մենք չպետք է վերադարձնենք, ես դրան չեմ ասում, շատ հնարավոր է, որ երբ որ բանակցությունները գնան, դելիմիտացիա արվի, ճշտվեն սահմանները, որոշվի, որ այս գյուղը նրան, այս մի տարածքը նրանն է, այս մի տարածքը սրանն է, այս սաղ ճշտումները կատարվեն, միգուցե գյուղերը պետք է հետ տրվեն, բայց այդտեղ պետք է հասնել վերջնական կարգավորման,
Այսինքն եթե դու վերջնական կարգավորման չես հասցնում խնդիրը, դելիմիտացիան ամբողջությամբ, ամբողջ սահմանի շուրջ չես անում եւ Նախիջևանի հատվածում եւ հյուսային հատվածում եւ հարավային հատվածում, դու պատերազմը չես վերացնում, պատերազմի հնարավորությունը չես վերացնում, դու խաղաղություն չես կնքում, դու այստեղ ընդամենը ասում ես մենք հիմա պետք է կատարենք միակողմանիորեն Ադրբեջանի պահանջը, որ պատերազմ չսկսի։ Շատ լավ, ասենք կատարեցիր եւ պատերազմ չսկսեց, կարող է պատերազմը սկսվի հետո այլ վեճերի պատճառով, օրինակի համար Վարդենիսի ուղությամբ ինչ-որ վեճեր լինեն, Սյունիքի, մենք ընդդեմ ունենք գրաված դիրքեր, իրենք ավելին էլ կարող ուզեն գրաված։ Իշխանությունների ներկայացմամբ, քանի որ Վարդենիսը կամ Սյունիքը այդ գրաված տարածքները կամ հնարավոր այլ պատերազմ արդեն Հայաստանի սահմաններին կլինեն կամ տարածքի դեպքում, միջազգային հարաբերությունը կարող է նախապես ճնշել, թեև դուք ասում եք, որ այդ առաջին անգամ Արցախի դեպքում չաշխատեց, բայց ամեն դեպքում նրանց հույսը դա է։ Չէ, դա կատարյալ հիմարություն է, կատարյալ։ Հակառակ պարագայում Հայաստանը առաջ պատեր։ Նախ սենք նրանից, որ իրենք իսկապես լավ չեն ընկալում։ Ադրբեջան չի սկսի պատերազմ 4-ը աննշան տարածքի համար։ Իսկ ինչու ոչ մի թեթև հարցակում եւ ավելի առաջ գրական քան այդ 4 տարածքներ։ Ես ասում եմ ձեզ, չէ, առաջ գալը որ ասում եք լեգիտիմ բանը սահմանը մեզ պաշտպանում է։ Եթե այդ լոգիկային դիմում ենք, որ լեգիտիմ սահմանը մեզ պաշտպանում է, չէ, դա պատրվակ կարող է լինել, քանի որ առայժմ լեգիտիմ չի, կարող է պատրվակ լինել, քանի որ ընդունված է, որ այս 4 տարածքները Ադրբեջանի են։ Ուրեմն ստացվում է, որ Ադրբեջանը դա լեգիտիմ չի համարում, մենք ենք մենակ լեգիտիմ համարում։ Այդ տրամաբանությամբ ստացվում է, որ այդ մեր երևակայության մեջ է դա լեգիտիմ սահման։ Ադրբեջանի համար սկի դա էլ լեգիտիմ սահման չի։ Ադրբեջանը ընդհանրապես որևէ քարտեզ չի ցանկանում հիմք ընդունել։ Շատ լավ, ուրեմն փաստորեն մենք ուզում ենք հանձնել մեր դիրքերը, պաշտպանվել մի հատ անտեսանելի լեգիտիմ սահմանով, որը լեգիտիմ է միայն Նիկոլ Փաշինյանի երևակայության մեջ։ Իսկ դուք ինչ եք կարծում, Նիկոլ Փաշինյանի երևակայությունը բավարար երաշխիք է մեր ազգային անվտանգության համար։ Ես կարծում եմ միայն հիմարը կարող է դնի իր հույսը Նիկոլ Փաշինյանի երևակայության վրա։ Այ այս պարագայում դուք ինչպես եք պատկերացնում, ինչ լուծում եք պատկերացնում։ Այսինքն կներեք, այսինքն լուծումը հետևյալն է, դա պետք է լինի փոխադարձ համաձայնություն նրա մասին, ինչն է լեգիտիմ սահմանը։ Դու եկել ես այդ համաձայնության Ալիևի հետ, չես եկել։ Ալեն Սիմոնյանը երեկ ասաց քննարկում ենք մենք։ Շատ լավ, բա առանց քննարկելու, առանց վերջնական արդյունք հասնելու, դու ինչ ես արդեն գնում զիջումների, երբ որ այդ լեգիտիմ սահմանը միայն քո ուղեղում կա, դու ինչի համար ես գնում այդ, գիտեք ինչա, հատվածային լիմիտացիա, այսինքն մի հատվածում դելիմիտացիա, այդպեսի բան գոյություն ունի միայն Նիկոլ Փաշինյանի եւ Ալեն Սիմոնյանի ուղեղում, ես նորից եմ ասում, դա իրանց երևակայությունը, հատվածական դելիմիտացիա չի լինում, դելիմիտացիան կարող է լինել ամբողջական։ Ես նորից եմ ասում, ես չեմ ասում մենք չպետք է այդ տարածքները հետ հանձնենք, ես ընդհանրապես ասում եմ, որ եթե դու ունես միջազգային քաղաքականության մասին պատկերացում, անվտանգության երաշխիքների մասին պատկերացում, գիտես ինչ է խաղաղությունը եւ պատերազմը, դու շատ լավ պետք է հասկանաս, բանակցային տեխնիկա գիտես ինչա, դու շատ լավ պետք է հասկանաս, որ դելիմիտացիայի հարցում ոչինչ համաձայնեցված չի, եթե ամբողջը համաձայնեցված չի։ Այսինքն դու չես կարա ենթադրես, որ այս տարածքում այլևս պատերազմ չի լինի, պատերազմը կլինի մենակ այն տարածքում, որտեղ ստեղ մենք լեգիտիմ սահմանի վրա ենք կանգնել, տես բան չի լինում, իրենք չեն հասկանում, այդ պարզ ճշմարտությունը չեն հասկանում։ Բայց ես հայտնի է, չէ՞, որ Ադրբեջանը չի համաձայնում, նա ուժ ունի, նրան աջակցողներ կան, ինչը մենք չունենք, եւ հակառակվելու դեպքում իսկապես կարող է պատերազմ լինել։ Դե հիմա է գալիս ենք այդ նույն հարցին։ Պատերազմ էլ չի լինի, փոքր Ադրբեջանում եւ առաջ գալը դա Հայաստանի համար մեծ խնդիր է։ Հարց. Իսկ Ադրբեջանը որտեղ է տեսնում այդ լեգիտիմ սահմանը։ Թե մենք պետք է կարող է Ադրբեջանը այդ լեգիտիմ սահմանը տեսնում է, ասենք ամբողջ Զանգեզուրը պետք է վերցնի, դրանից հետո լեգիտիմ սահման տեսնի։
Մենք որտեղ Ադրբեջանը որտեղ է տեսնում իր լեգիտիմ սահմանը։ Ցանկություններ ունի, իշխանությունները այս դեպքում հակառակում են, որ եթե մենք Զանգեզուրու Սյունիքում կամ Թեկուզ և Սյունիքի միջանցք տալու լինենք, կտայինք, մենք հակառակում ենք։ Շատ լավ, բայց այս դեպքում թող Ադրբեջանը ասի, որ այսա, այս այսինքն Ադրբեջանը իր պատկերացումը լեգիտիմ սահմանի մասին ունի միայն տավուշում, մնացած տեղերում չունի, այսինքն մնացած տեղերում ոչ լեգիտիմ է սահմանը։ Կամ մենք չգիտենք որտեղ է։ Ընթարաջ քայլ է անում իշխանությունը։ Ժեստ են անում։ Միգուցե։ Ուրեմն ես դες բացատրեմ ինչ է նշանակում այդ։ Հա, բարի կամքի ժեստը ես բացատրեմ ինչ է նշանակում, ես էլ չեմ հասկանում։ Ուրեմն բարի կամքի ժեստ անում են միայն ուժեղները։ Որովհետև բարի կամ քաղաքացիության մեջ։ Որովհետև բարի կամքի ուժեղը, երբ որ բարի կամքի ժեստ անում, ինքը գիտի, որ պատասխանը կլինի։ Բարի կամքի պատասխանը կլինի։ Ինքը վստահ է դրա վրա։ Երբ որ Տեր Պետրոսյանը բարի կամքի ժեստ էր անում եւ ազատում էր բոլոր գերիներին ադրբեջանցիներ եւ բոլորը իրան քննադատում էին շատ անգամ շրջապատում, որ Բաբուր Ալիևը չուղարկի այն բանը, ի պատասխան մերոց չբան չանի, չազատի, ինքը պատասխան էր կազատի։ Ինչեր ինքը վստահ։ Որտեւ ինքը գիտեր, որ ինքը խոսում է հաղթողի ուժերի դիրքերից։ Ինքը գիտի, որ իր բարի ժեստը իրականում դա այնքան էլ ընդհանրը բարի ժեստ չի։ Դա նշանակում է, որ եթե հակ պատասխանը adekvat չլինի, դա կարող է հետևանքներ ունենալ։ Ու դա շատ լավ հասկանում էր Հեյդար Ալիևը։ Իսկ թույլի բարի ժեստ գոյություն չունի։ Ես ուզում եմ ես միտքը ավարտեմ։ Թույլը բարի կամքի ժեստ չի անում։ Թույլի բարի կամքի ժեստը դա ընդամենը շալվարը իջացնելու բան է, արարողություն։ Ստեղծված իրավիճակի մասին այս նոր դեպքեր եւ ոչ թե ընդհանրապես վերջին պատերազմից հետո ստեղծված իրավիճակը, այս վերջին դեպքերի մասին ինչ եմ մտածում, Լևոն Տեր-Պետրոսյան, դուք շփվում եք, զրուցում եք իրար հետ։ Ինչ է ասում։ Գիտեք ինչ, ես միշտ այս նման հարցադրումներին միշտ պատասխանում եմ հետեւյալը, որ ինչ լուծումներ նա ունի, միգուցե մտածում է։ Չէ, ես իրավունք չունեմ այդպես միջնորդավորված ներկայացնել իր խոսքը։ Ինքը ունի իր պատկերացումները, իր մոտեցումները, այդ թվում նրա մասին, թե երբ է նպատակ առմար գտնում ինչ որ ուղերձով դիմել ժողովրդին։ Ես կներեք, իր փոխարեն դա չեմ անելու, որովհետև դա ուղղակի իմ կողմից եւ անհամեստություն կլիներ իր նկատմամբ եւ անարգանք։ Ինքը գիտի, եթե ինքը համարի, որ ինչ որ ասելիքի ժամանակ է եկել եւ այդ ասելիքը պետք է ասի, ինքը կասի առանց իմ օգնության։ Բոլորը գնացին Տավուշ, գրեթե բոլորը։ Բայց հետևում է, այդ կարա մասը, որ հետևում է իրավիճակին, մտահոգված է, ասենք, եթե Հայազգային կոնգրեսի հայտարարությունը ընդունվում, դա բնականաբար ամբողջ կուսակցության դիրքորոշումն է եւ այլն եւ այլն։ Ձեր ուժի ներկայացներ, ձեր կուսակցության ներկայացներ ինչու չգնացին Տավուշ, թե գնացել եք։ Մենք Տավուշում մարդիկ էլ ունենք, ինչ անշանակում չգնացինք, կամ գնանք ինչ անենք։ Ինչպես բոլորը, ինչպես Հայաստան խմբակցության անդամները, ինչպես մյուս անդամները, մյուս ընդդիմության մյուս ներկայացուցիչները։ Գիտեք, չգիտեմ, կարող է մի քիչ այդ վիրավորական ընկալ են, բայց մենք երբեք չենք համարել, որ ցույց տալու, որ Նիկոլ Փաշինյանը այդ 4 տարածքները տա Ադրբեջանին։ Ես հիմա համարում եմ, որ այս ինտերվյուով ավելի կարևոր քայլ եմ անում, քան եթե գնայի այնտեղ, որովհետև ամբողջ ժողովրդին մենք ասում ենք, որ սա է մեր մոտեցումը, դիրքորոշումը։ Այսինքն ես համաձայն եմ, PR-ի համար վատ չի։ PR-ի համար վատ չի, բայց ես չեմ ուզում ավելի լարվածություն, որ մենք մեր քայլերով ավելի լարվածություն գրգռում մտցնենք այն հարցերի մեջ։ Մենք ձևավորում ենք ոչ թե տեղացիների այս հարցը, կներեք, այդ 4-ը գյուղի հարցը, դա մենակ ոսկեպարտիների հարցը չի։ Դա մենակ, չգիտեմ, մաղանիսցիների կամ չգիտեմ ու, դա մենակ իրաց հարցը չի։ Դա ամբողջ Հայաստանի հարցն է։ Հենց էտա, որ մենք չպտի այս հարցը ընկալենք, որ դա ընդհանրապես ոսկեպարի հարցն է։ Իհարկե ոսկեպարտիների համար ավելի կարևոր հարց է, ավելի կենսական հարց է, բայց սա կենսական է նաև ամբողջ Հայաստանի համար։ Ոսկեպարի հարցը
կենսականա ամասայում ապրող քաղաքացու համար, կենսականա Արարատում ապրող քաղաքացու համար, Մեղրիում ապրող քաղաքացու համար, կենսականա, որովհետև այդ հարցի լուծումից կախված է մնացածի բոլորի ճակատագիրը։ Սա տեղային հարց չի։ Դուք օրինակ ասում եք, որ պետք չէր Ռուսաստանին թշնամի ներկայացնել եւ խիստ կտրուկ թեքվել դեպի Արևմուտք, մոտավորապես իհարկե ձեռնու ճապարերով չեմ ներկայացնել։ Ես ասացի, պետք չէր գնալ թշնամանալու։ Թշնամանալու ուղղությամբ, շատ լավ։ Բայց դուք բավականին դրական էիք արձագանքել եվրոպական դիտորդների ներկայությունը Հայաստանում։ Միշտ դրական եմ արձագանքել, այո։ Այո, բայց դա նույնպես թշնամական է ընդունում Ռուսաստանը եւ Լավրովը օրինակ հայտարարել է, չի թշնամական ընդունում։ Այ այս այդ այս պարզ բացատրեմ, հենց դիտորդների օրինակի վրա։ Եվ համարես դա ՆԱՏՕ-ի դիտորդների օրինակի վրա։ Տեսեք, ես ինչ եմ ասում։ Ես չեմ ասում, մենք պետք է կողմ ընտրենք, հա, մենք պետք է ռուսները թերացել են իրենց դաշնակցային պարտավորությունների կատարման մեջ, անկախ նրանից ինչա պատճառը դրա եղել, դա պրոբլեմ է։ Այսինքն լավ, Ուկրաինայում տենց մխրճվեցին այդ պատերազմի մեջ, սխալ հաշվարկներ արեցին, թուլացան, չկարողացան այստեղ վախենալով երկրորդ ֆրոնտ բացելով, չգիտեմ, վերջը։ Պատճառները կարևոր չեն։ Փաստը այն է, որ թերացել են։ Բայց ինչն է խանգարում, ես ուզում եմ այս հարցի պատասխանը։ Այս հիմա բացատրեմ ինչ անշանում բալանսի քաղաքացում։ Եվրոմիությունը եկել է շատ լավ է։ Դա իսկապես անվտանգության բարձիկ է, փոքր, բայց բարձիկ է, որտեվ գալիս են տարբեր երկրների ներկայացուցիչներ, իրանց հեռադիտակներով նայում են իրավիճակը, այսինքն ինչ որ մոնիտորինգ արվում է ադրբեջանական միշտ իսկ սկզբանե վատ է վերաբերել, եւ հիմա էլ ՆԱՏՕ-ի ուժը համարում է, հեռադիտակներով նայում են բաները, այդ ադրբեջանական զորքերի մանևրներին, գործողություններին, շատ կարևոր բան է, որովհետեւ ադրբեջանը գիտի, որ այդ ամեն ինչը մոնիտորինգի տակ է, այդ զեկուցվում է եվրոպական մայրաքաղաքներ։ Հիմա հարց, դիմել է նաև ՀԱՊԿ-ն։ Մենք ունենք իհարկե բավականին արդարացի բաներ, խնդիրներ ՀԱՊԿ-ի հետ, որովհետև իսկապես այն ինչ որ ՀԱՊԿ-ի ռեակցիան դաշնակցային չէր։ Բայց ինչն էր խանգարում, իրենք ավելի շատ փորձեցին բալանսավորված դիրքորոշում, բայց դա սխալ է իհարկե, չի կարելի դաշնակցի եւ դաշինքից դուրս պետության միջև ունենալ բալանսավորված դիրքորոշում, այդ հասկանալի է։ Բայց ինչն էր խանգարում, երբ որ այնուամենայնիվ ՀԱՊԿ-ը առաջարկություն արեց դիտորդներ ուղարկել նույնպես ՀԱՊԿ-ի կողմից, ինչու՞ մենք դա մերժեցինք։ Որտեղ ասում են, նա չի ճանաչում սահմանը Հայաստանին, թողասի որ սահմանին է գալ, երեք էլ, ընդհուպ երեք էլ նման հայտարարություն հնչեց, թողասի որ սահմանին է կանգնել, մի գուցե գալիս կանգնում է մի քանի կիլոմետր ավելի ներս ու ասում ասա է Հայաստանը, այսինքն ձեզ թվում է, ձեզ թվում է, եթե ՀԱՊԿ-ը մտներ, ուրիշ տեղեր էր գնալու, քան գնում է Եվրոպական միության դիտորդները, մեկը Ադրբեջանը չի ընդունել, իրենք պետք է գնային նույն տեղերը։ Եվրոպան ընդունում է, որ Ադրբեջանը առաջ է, ընդունում է, առաջ է եկել, բայց կարողանում է այդ սահմանը անցնել, չէ, ինքը մեկը մնում է այն դիրքերի վրա, խնդիրն այն է, որ ՀԱՊԿ-ը չի ընդունում, մեկը մնում է այն դիրքերի վրա, որտեղ կանգնած են մեր զինվորները, բայց սկզբունքը հարց է, նույն բանն էլ պետք է անել ՀԱՊԿ-ը, բայց սկզբունքային հարց է, մենք անվտանգային, քո անվտանգային համակարգի անդամ ենք, բայց դու չես ընդունում մեր սահմանը։ Ուրեմն նախ Եվրոպական միությունն էլ ոչ մի տենց ակտով չի ընդունել մեր սահմանը, այդպեսի բան չկա, երկուսն էլ, եւ եթե տենց գնանք տեսական բաների, նույն Եվրոպական միությունը, նույն բանը, Ռուսաստանը, նույն Ղազախստանը ճանաչում են Ադրբեջանի ու Հայաստանի սահմանը որպես 91 թվի սահմանը, ուրիշ բան չեն ճանաչում, ու պետք չի այդտեղ ավելորդ բանը հայտարարում, որ դա ճանաչում է, սա ուղղակի պատրվակ է թույլ չտալու, ու ես հիմա հարց եմ տալիս, զուտ բանի տեսակ, իսկ ինչն է խանգարում հայտարարել, չէ՞, բայց ես նախադասությունս ավարտեմ, հետո առարկեմ, ու ես հարց եմ տալիս, ինչն է խանգարում, թեկուզ այդ բոլոր կշտամանքներով եւ պրետենզիաներով ՀԱՊԿ-ի նկատմամբ թույլ տալ, որ ՀԱՊԿ-ի մոնիտորները, մոնիտորինգային այդ դիտորդական բան նույնպես գար, եւ դա միայն կավելացներ մեր ապահովությունը, որովհետեւ հերրադիտակների քանակը կոպիտ ասած կավելանար, եւ Ադրբեջանի
Ադրբեջանի զորքերի տեղաշարժերը կգտնվեին ավելի մեծ մոնիտորինգի տակ։ Այդպես է կարծում, նրանք կարող են ձեզ հակադարձել ու դա միգուցե արդարացի կլներ այն, որ որտեղ ռուսական միավորումներ են եղել կանգնած, այնտեղից Ադրբեջանը կարողացել է առաջ գալ կամ սպանել վերջին դեպքերն էլ նոր հանդում տեղի ունեցած այդ սպանությունները։ Հիմա իսկ ինչու հիմա ես ո՞նց կարող եմ հավատալ նման տեղեկությունների վստահելիությանը, եթե մի կողմից ազգային անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը ասում է այն, ինչ որ դուք ասացիք, մյուս կողմից ազգային անվտանգության ծառայության պետ, ինչ էր անունը, Աբազյանը ասում է, որ դեզ մատ չկա, հետո երբ որ Արմեն Գրիգորյանը գնում է Ազատություն ռադիոկայան եւ լրագրողը նրան այդ հարցը տալիս է, ասում է, լավ, հիմա ազգային անվտանգության ծառայության պետը ասում է, որ չկա նման բան։ Նա չի ասում, նա սխալ է, սուտ է ասել, ասում է, չէ, իմ ասած նա։ Հարց են տալիս, ասում են, բայց ո՞նց կարող է այդ դեպքում քո ԱԱՑ-ի պետը հակառակ ինֆորմացիա տա։ Սա ի՞նչ է, շիզոֆրենիա, ասենք եթե մարդը նման բան աներ, անգամ լրագրողական շիզոֆրենիկ պետություն, շիզոֆրենիկ պետություն չի լինում, չի կարող պետության մի մարմինը մի բան ասի, մյուս մարմինը ուրիշ բան ասի, ես հիմա Աբազյանին հավատամ, բայց անգամ լրագրողական մակարդակով էր եղել հայտարարություններ, որ փորձել են անցնել մինչև այդ դեպքերն են լրագրողական այդ հատվածը, չեն կարողացել, դուք ես հարցի լուծումը ինձ տվեք, ես հարցի լուծումը տվեք, ասեք ես ում հավատամ, Աբազյանին թե Արմեն Գրիգորյանին, միջև էր չէ, դուք ստուգեք ըստ երևույթին քաղաքական գործի չէ, դեպերով փորձեք ինքներդ ճշտել, չէ կներեք, սա բան չի, խաղուպար չի, մանկապարտեզ չի, ես հասկանում եմ մի բան, եթե ես լուրջ մարդ եմ, ասենք եթե մենք լուրջ քաղաքական վերլուծություն ենք անում, մենք հասկանում ենք, որ երկու կողմն էլ իրենց credibility-ին, իրենց վստահելիությունը կորցնում են, այսինքն այս մարդկանց ասածներին հավատալ չի կարելի, իրենք իրար մեջ չեն պարզում։ Ի վերջո թող Փաշինյանը իմ միջամտությունից թող Փաշինյանը դուրս գա, ասել այս մարդը այս մեկը սխալ է, այն մյուսն է ճիշտ ասում։ Իրականությունը հետևյալն է, ընդ որում են սխալ ասողին հեռացրեր բանից, պաշտոնից։ Ասում եմ, շիզոֆրենիկ պետություն չի լինում։ Պետության մի մասը մի քաղաքականություն տանի, մի ինֆորմացիա տարածի, իսկ մի մասը ուրիշ ինֆորմացիա։ Ես այդ մարդկանց ո՞նց հավատամ։ Պարոն Զուրաբյան, մեկ այլ իսկ Նիկոլ Փաշինյանի դեպքում մենք ունենք այտենց հակասական իրարամերժ ինֆորմացիա հենց նույն մարդու բանով, դեմքով, ընդ որում 15 րոպե առաջ կարա մի բան ասի, 15 րոպե հետո դրա լրիվ հակառակ ինֆորմացիա տա։ Հիմա այս մարդկանց ո՞նց կարելի է հավատալ, բացատրեք։ Իսկ ինչպես եք մեկ այլ հարցի լանրադառնանք, բացատրում երևույթը կամ գնահատում ու մեկնաբանում անցած շաբաթվա վերջին ոստիկանության նոր Նորքի բաժնի վրա հարցակումը, որը այդ երեք հոգին եղել են Սասնա ծառայի համակերները եւ այսօր արդեն 4 տասնյակ անդամների, նրանց անդամների տներում փոզարկություններ են եղել։ Սա ինչ մեկնաբանում թե իրավական իրավապահ մարմինները։ Իրավապահ մարմինները մեկնաբանել են եւ կմեկնաբանեն, դուք խնդրում եմ գնահատեք այդ ճշտակին մեկնաբանել։ Դա իմ գործը չի մեկնաբանելը։ Ես մի բան գիտեմ, այնպես չի, որ աստնածարերը տերորիզմով զբաղվել են, մենք տեսել ենք դա։ Բայց դա չի նշանակում, որ ես ՊՊԾ-ի գնդի գրում։ Բայց դա չի նշանակում, հա, ՊՊԾ-ի գնդի։ Դուք դատապարտել եք այն ժամանակ։ Այո, դատապարտել ենք, որովհետև մենք էլ էինք Սերժ Սարգսյանի դեմ պայքարում, այդ ոչ լեգիտիմ այդ իշխանությունը համարում, բայց մենք տերորիստական մեթոդների չենք դիմել երբեք ու չենք դիմի։ Մենք համարում ենք, որ տերորիզմը վնասակար է պետության վրա, պետության համար, անգամ եթե պետությունը կոռումպացված պետություն է կամ բանա ոչ լեգիտիմ ընտրված իշխանություններ ունի, միևնույն տերորիզմը միշտ ավելի մեծ վտանգ է, ավելի է բարդացնում պրոբլեմները պետության, քան լուծում այդ պրոբլեմները, մենք դա գիտենք։ Հիմա փորձի արվում։ Բայց ես հանգարցակի չեմ կալվի, որ ես հիմա էլ մեղադրում եմ, որ իրանք զբաղվել են տերորիզմին, կա անմեղության կանխավարկած, թող իրավապահ մարմինները զբաղվեն, թեև ես արդեն այս իրավապահ մարմինների վստահելությունն էլ ինձ համար արդեն շատ հարցական է, նկատի ունեմ, տեսեք մեր հակառակորդները են եղել եւ այն Արմեն Աշոտյանի գործը, նույն այդ Նարեկ Սամսոնյանի գործը, ասենք այդ մարդկանց կոխել եք բանդ, որ ինչ, ու շատ կասկածելի,
իրավական բաներով, այդ հիմնավորումներով շատ կասկածելիագույն։ Ինչ է նշանակում, դուք գնում եք բանեք վիրավորանքը ապա քրեականացնում եք, հետո վիրավորանքի համար տանում եք մարդուն, նստացնում եք բանդ։ Ինչ է նշանակում սա։ Սա այս էս խոճապահար լինելու բանն է, էլի։ Արդյունքն է։ Արդյունքն է։ Դուք Ռուսաստանին անդրադարձաք Տեր Պետրոսյանի քաղաքականությանը եւ այլն, երեք Ալեն Սիմոնյանը նաեւ հայտարարեց, որ 90-ականներից հետո այն անկախությունը չի եղել, որի համար պայքարել ենք։ Դա եղել է թվացյալ կիսակախյալ անկախություն, եւ որի արդյունքն է այն, ինչ հիմա տեղ ունենում։ Ահա, շատ լավ է այդ հարցը տվեցիք։ Այդ կիսանկախ, հա, կարծիքով։ Այո, կիսակախյալ թվացյալ անկախություն։ Հայաստանը գիտեք ոնց էր խոսում Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգների եւ Չինաստանի հետ։ Հավասարի պես 94 թվին պետական այցելություն եղավ Լևոն Տեր-Պետրոսյանի, առաջին նախագահի, Միացյալ Նահանգներ, որտեղ սա ուրեմն իմացեք բարձրագույն պրոտոկոլն է, երբ որ երկրի ղեկավարին ընդունում են White House-ի դիմացի այդ Blair House-ում, այսինքն որպես բարձրագույն մի հյուրի, ասենք այդ պատվի արժանացել են, ասենք Անգլիայի թագուհին կամ ասենք չգիտեմ Հնդկաստանի վարչապետը, այդ շատ խոշոր բան դիլնի, դա պետական այցի պրոտոկոլի բան էր, այսինքն ես եղել եմ այդ ժամանակ պատվիրակության ժամանակ, Միացյալ Նահանգները Տեր Պետրոսյանին ընդունում էր որպես չգիտեմ, գերդերության ղեկավարի համարյա։ Այդ ենց էր խոսում։ Այո, բայց այդ նույն ժամանակ, նույն ձևի Ռուսաստանը։ Նույն ձևի մեզ ընդունում էին Մոսկվայում, նույն ձևի մեզ ընդունում էին Չինաստանում։ Որտեղ ենք եղել։ Այդ բանում հենց Չինաստանի պետական այցի ժամանակ, որը հիմա մանրամասները չպատմեմ, բայց այնքան հետաքրքիր են, որ տեսնում ես, որ ասենք 1 միլիարդ բնակչություն ունեցող երկիրը կարող է 3 միլիոնից բնակչություն ունեցող երկրին, ասենք հավասարը հավասարի պես պահի եւ այդպես վերաբերվի։ Եվ այդ բոլոր այդ մենակ վերաբերմունք չէ, դա նաեւ հարցեր լուծելու հնարավորություն է։ Այսինքն մենք եղել ենք իրականում երևի, ինչ ասեմ, ամենաանկախ երկիրը։ Մենք կարողացել ենք բոլորի հետ անել ու դա եղել է մեր կոնցեպցիան։ Ընդհանրապես անկախության այս մեր հայտարարության մեջ սա գրել ենք։ Անկախությունը ի՞նչ է։ Անկախությունը այն է, որ դու պահպանում ես քո ինքնուրույնությունները, ինքնուրույնությունը ինքդ որոշելու քո քաղաքականությունը եւ բոլորի հետ համագործակցելու։ Եթե դու դառնում ես իսկ պատկերացնում ես անկախությունը որպես բան, մի բանի այդ մի գերտերության սատելիտից դառնալ մի ուրիշ գերտերության սատելիտ, ես եմ պատկերացնում անկախությունը։ Սա անկախություն չի, սա ընդհանրապես սատելիտի կարգավիճակի փոփոխություն է։ Իսկ այդ ընդունելություններին զուգահեռ մենք ունեինք այնպիսի, ասում են, թուղթ ցույց տվեք, չէ՞, ստորագրած փաստաթուղթ ցույց տվեք, փաստաթղթեր, պայմանագրեր, համաձայնություններ նույն ձեր ասած երկու գերտերությունների հետ, ինչ ունեցել ենք Ռուսաստանի հետ, որովհետև նրանք ակնարկում են, որ գնալով խորացել է Ռուսաստանից կախվածությունը նույն փաստաթղթերի միջոցով։ Լսեք, մենք այդ ժամանակ մեր ստորագրված փաստաթղթերի շնորհիվ այդ ամենածանր տարիներին ստացել ենք 2 միլիարդ դոլարի աջակցություն Միացյալ Նահանգներից։ Ել չեմ խոսում մազութի, այսինքն իրանք մեզ օգնում էին բլոկադան հաղթարել, մազութ, ծորեն եւ այլն, այդ ամեն ինչ մենք ստացել ենք Միացյալ Նահանգներից, Եվրոպական Միությունից։ Ո՞նց չեն, այսինքն դրանից ավելի ի՞նչ։ Մարդիկ ամեն ինչով օգնել են մեզ, ամեն ինչով։ Ընդ որում մենք ասում եմ, նորից եմ ասում, այն ժամանակ էլ կար հակամարտություն, կարող է ես աստիճանի չէր, բայց Ռուսաստանի ու Ամերիկան մրցակցում էին իրաց ազդեցության համար, եւ եղել են կոնֆլիկտներ, եւ եղել են պահեր, երբ որ մենք Ռուսաստանի հետ ունեցել ենք սառեցված հարաբերություններ, հասկանում եք, բայց մենք կարողացել ենք միշտ, ու սա եղել է հստակ քաղաքացում ես համար, մենք միշտ գերտերությունների հետ այսպես ենք խոսացել, որ մենք բոլորի հետ պատրաստ ենք համագործակցել, բոլորի հետ։ Ու հիմա օրինակ ցած մի հատ հարց։
տեսեք ինչ ասացում, էլի։ Այս մարդիկ սենց են հասկանում, որ եթե դու ուզում ես Միացյալ Նահանգներից կամ Եվրոպական Միությունից աջակցություն ստանաս, համագործակցություն ունես արդյունավետ, դու պիտի թշնամանս Ռուսաստանի հետ։ Այդպես էլ իրանք ասում են, ռոպագանդիստները ասում են, շատերը ասում են, այո, հա, հենց դրամը պետք է։ Չէ, պարզապես Ռուսաստանը դա թշնամաբար ընդունում։ Բայց ժամանակ չի թշնամաբար չեն ընդունում։ Կամ հիմա ինչի նույն Վրաստանի ինչի նույն Վրաստանի հիմա հարց Վրաստանին, որը Եվրոմիության տեխնացու է, ՆԱՏՕ-ի անդամ դառնալու հավակնություն ունի։ Չնամաբար չի վերաբերում, նկատի ունեք ասած, որտեվ ոչ ԵԱՏՄ անդամ է, ոչ ԱՊՀ անդամ է, որևէ անդամ չի, ոչ ՀԱՊԿ անդամ է, չունի Ռուսաստանը Վրաստանի հետ շնամանալու, անցել է Վրաստան ամեն դեպքում այդ փուլը, երբ որ տեղ ունեցավ ռուս-վրացական այդ կարճ բախումը, պատերազմը։ Հա, իսկ ինչն է մեզ խանգարում, ոնց որ հիմա Վրաստանը։ Մենք ըստ երթին հիմա ենք անցնում փուլը։ Չէ, բայց այդ անցումը հիմա այս ճիշտ բանն է անցնելու, կամ այս ճիշտ ճիշտը են կառուցել սա։ Դուք գնահատեք։ Բայց մենք այս մեր հայտարարության մեջ հետ ենք ասում, ասում ենք եղբայր, դու որոշել ես ԵԱՏՄ-ից դուրս գալ, ասենք։ Հələ չեն էլ ասում, որ դու որոշել ես դուրս գալ, է, չեն ասում, չէ՞ դες։ ՀԱՊԿ-ից են ասում։ Հա, չեն ասում։ Հələ այդ որոշումը կան չի, ո՞նց։ Հենց վերջին հարցազրույցում ասում են մենք սառեցրել ենք։ Չի ասում, որ մենք դուրս են գալի։ Եթե այսպես շարունակի, բայց ի՞նչ պետք է անենք, պետք է դուրս գանք։ Հասկացա։ Դրա համար հարց եմ տալիս, ապաստորեն ձեր արգումենտը չի աշխատում արդեն, որ դուրս են գալիս դրա համար է թշնամանում։ Չկա դες բան հələ։ Բայց դա իհարկե ֆորմալ բաներ են։ Մենք տեսնում ենք հետեւյալը։ Մենք հիմա պիտի ֆորմալ բաները հետևի չենք նայում։ Մենք տեսնում ենք հետևալը, այս իշխանությունը վերցրել է կուրս Ռուսաստանի հետ հարաբերությունները խզելու, գնալու դեպի արևմուտք։ Ինչու՞։ Որտեւ իրենց կարծիքով Հայաստանի արժեքը արևմուտքի համար հակառուսականության մեջ է։ Ես փորձում եմ բացատրել հենց դա, որ դա այդպես չպետք է լինի ու դա կարող է այդպես չլինի։ Այսինքն Հայաստանը կարող է արժեք ներկայացնել արևմուտքի համար, անգամ որպես պրոստը իր քաղաքականությունը բալանսավորող երկիր։ Օրինակի համար, արդեն այն հանգամանքը, որ մենք, ասենք, Բելարուսի նման չենք մտել Ռուսաստանի այս ուկրաինական պատերազմի պաշտպանության մեջ, արդեն կարևոր հանգամանք է։ Շատ կարևոր հանգամանք է, եւ դա ճիշտ է։ Մենք չենք կարող լինելով այս խոցելի վիճակում գերտերությունների ռիսկերը մեր վրա տարածել։ Մենք չենք կարող հարել այդ կոալիցիային, թեկուզ միայն այն նպատակով, ուրիշ բաներ, խնդիրներ կոմ դնեն, որ մենք չենք կարող մեր տնտեսությունը սանկցիաների ենթարկել, մենք չենք կարող ներդրումները կտրել արևմուտքից եւ այլն եւ այլն։ Ենթադրենք Նիկոլ Փաշինյանը հիմա, չէ, ես էլի չավարտեցի։ Այսինքն արդեն սա արժեք է արևմուտքի համար։ Եվ օգտագործելով սա կարելի է համագործակցություն ունենալ, բայց նաև Վրաստանի նման կարելի է պահել հարաբերությունները Ռուսաստանի հետ։ Վրաստանը հետո նորից վերականգնվեց, բայց այդ փուլն անցավ։ Որտեվ առաջ հիմա քաղաքականություն էին տանում, իսկ հիմա արդեն իմաստուն։ Իսկ մենք առաջ իմաստուն քաղաքականություն էին տանում, իսկ հիմա հիմա։ Հիմա ինչ որ գործընթացների արդյունքում Նիկոլ Փաշինյանը կարող է հեռանալ, ենթադրենք, եւ ընտրությունների կամ այլ գործընթացների արդյունքում Հայազգային կոնգրեսը գալիս է իշխանության, ինչ կանեք ստեղծված իրավիճակում։ Ես ուզում եմ այնուամենայնիվ այս թեման մինչև զարգացնել։ Չէ, չէ, ես մինչև այդ գնալը այդ բանը, այս թեման զարգացնել։ Որովհետև սա ինձ թվում է հիմա ամենակարևոր հարցը, որը ուզում եմ մեր ժողովրդին, մեր հանրությանը։ Նայեք, եթե փորձենք հասկանալ ինչ անում է իշխանությունը։ Ընդ որում եկտես մենք, որ էսա, հա, խնդիրը հենց էս է դրված, ոչ թե դե արևմուտքի են զարգացնել հարաբերությունը, այլ մերժելով, թշնամացնելով Ռուսաստանին ստանալ լրացուցիչ բոնուսներ արևմուտքից, ապահովություն եւ այլն եւ այլն։ Հիմա փորձենք վերլուծել այս քաղաքականությունը, ինչքանով կարա աշխատի։ Որտեվ այս քաղաքականության հարցում, երբ որ մենք ապահովություն ենք ուզում արևմուտքից, մենք երկու ասպեկտ ունենք այդ ապահովության։ Մեկը անվտանգության ասպեկտն է, մեկն էլ տնտեսական։ Մենք անդրադառնանք ստուգից անվտանգության ասպեկտին։ Ինչ են ասում մեր հանճարեղ նիկոլական ռոպագանդիստները։ Այս ԿՊԱ-ական նիկոլական, չգիտեմ, իրականում այս բոլոր
սուտի արևմտամետներն էլ ուղղակի այդ պրոպագանդայի թիմում մեջ են Փաշինյանի։ Ինչ են իրանք ասում։ Իրանք ասում են, քանի որ Ռուսաստանը արև բանի հետ այդ Ադրբեջանի ու Թուրքիայի հետ միասին պլան ունեն խժռելու Հայաստանին եւ մեր անվտանգությունը բնականաբար ոչ միայն չեն ապահում, այլ հակառակը մի հատ մի բան էլ քանդում են, օգտագործում են Ադրբեջանին որպես ռազմական ագրեսիայի գործիք, չէ՞, Ռուսաստանը ասում են, ինքը օգտագործում է Ադրբեջանին եւ Թուրքիային որպես ռազմական ագրեսիայի գործիք, հետեւաբար մենք պետք է ստեյից դուրս գանք նրանք Եվրամիության կամ գնանք դեպի արևմուտք։ Ընդունեցինք ձեր տրամաբանությունը, մի րոպե ընդունենք։ Ադրբեջանը գործիք է Ռուսաստանի ձեռքում։ Հիմա ես ուզում եմ հաստատ, այսինքն Ադրբեջանը չի ուզում, հա, ոչ մի բան գրավի Հայաստանից։ Իրան Ռուսաստանն է, Ադրբեջանը գործիք է Ռուսաստան, հակառակը իրանք ասում են Թուրքիան եւ Ադրբեջանը պահանջում են, Ռուսաստանը զիջում է, որտեվ այս ուկրաինական պատերազմի արդյունքում իրանք ունեն Չէ, չէ, դել են ասում, որ հենց Ռուսաստանն է բզում, ո՞նց։ Այո, ասում են Ռուսաստանը։ Ռուսաստանն է բզում, Ռուսաստանն է իրանց դրդում։ Եվ այո, եւ իրան նպատակների համար։ Ես հենց էդ եմ ասում։ Հիմա, այսինքն, բայց դուք ասացիք այն, ինչ որ ես ուզում եմ լսել։ Այսինքն, մենք հասկանում ենք, որ Ադրբեջանը ուղղակի իր ցանկություններ ունի, անկախ նրանից իր Ռուսաստանը բզում է թե չի բզում։ Իր ցանկություններ, իր ախորժակները ունի, կոպիտ ասած, ինքն էլ Թուրքիան էլ եւ Զանգեզուրյան կարիդորը եւ չգիտեմ պետք կլինի Սևանի կեսն էլ, չգիտեմ եւ այլն եւ այլն։ Տավուշի գյուղերն էլ, անկլավներն էլ եւ այլն եւ այլն։ Ինքը ունի իր ախորժակները։ Այսինքն եկեք սենց արենք, Թուրքիան ու Ադրբեջանը անկախ Ռուսաստանի քաղաքականությունից ունեն իրենց ախորժակները։ Այդ ախորժակները չեն փոխվելու, այսինքն ցանկության գոնե իմաստով չեն փոխվելու, եթե մենք Ռուսաստանին մերժում ենք, խզում ենք հարաբերությունը, անցում ենք արևմուտքի կողմը։ Հետևաբար նման վիճակում մեր հույսը այն է, որ արևմուտքը, տեսնելով որ մենք խզեցինք մեր հարաբերությունները Ռուսաստանի հետ, գալու է եւ ասելու է Թուրքիա, Ադրբեջան, Հայաստանը մեր դաշնակիցն է, յան տվեք, մենք ցույց չենք տա, դուք այդտեղ չեք մտնի։ Էս է հաշվարկը։ Իսկ միգուցե եւ ճիշտ հաշվարկ է, որովհետեւ կարծիք կա, որ ու դա ստերյոթին տեսանելի է, որ արևմուտքն է զսպում, եթե Ռուսաստանը հրահրում է, որ հարցակվի, արևմուտքը Ամերիկան զսպում է, որ Ադրբեջանը չհարցակվի։ Ուրեմն դա հիմարագույն հաշվարկ է իրականում, հարցակված կլիներ։ Ամերիկան չնայած հայտարարություններ արեց, բայց այն բանից հետո, երբ որ ադրբեջանական զորքերը մտան մեր սուվերեն տարածք, հայտարարություններ արեց, կոչ արեց դուրս գալու, բայց նրանք միջև հիմա այնտեղ են։ Հասա արդեն ցուսատալիս Ամերիկայի ազդեցության չափը Ադրբեջանի վրա։ Նո, չէ, չէ։ Չէ, բայց ինքը ասեց, այս մեկը դուս եկեք։ Այս մեկը արել եք, դուս եկեք։ Եվ նրանք դուս չեկան։ Սա ասում եմ, ցույց է տալիս Ամերիկայի ազդեցության չափը Ադրբեջանի վրա։ Կարող ենք վերլուծել պատճառները, ինչու է չափը այդքան, բայց դա չափը ցույց է տալիս։ Հիմա Մյատինս մի էլեմենտար հարցի պատասխանը տվեք։ Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ է, գլխավոր կարևոր անդամներից մեկը։ Այս ռեգիոնում իրանց համար ամենակարևոր ներկայությունն է։ Թուրքիան կարող է վետո դնել ՆԱՏՕ-ի որևէ որոշման վրա։ Թուրքիան ավելի մեծ ձայն ունի այս ռեգիոնում, քան ՆԱՏՕ-ի որևէ այլ երկիր։ Ինչ եք կարծում, արևմուտքը կարողանալու է պարտադրի Ադրբեջանին ինչ որ քաղաքականություն, որը Թուրքիայի ուզածին հակասում է, բացառվում է։ Դա այդ նման բան անելու համար ամերիկացիք ու ֆրանսացիք պետք է դեսանտ իջացնեին, ստեղծեին Հայաստանում բազաներ ու ասեին, որ մենք պատրաստ ենք պատերազմի գնալ բոլորի հետ, ով փորձում է ինչ որ ոտնձգություն կատարել հայկական տարածքի վրա, բայց նման բան չի լինելու։ Բացառվում է, չի լինելու։ Եվ ով որ փորձում է մեզ հակառակի մեջ համոզել, ամենամեծ հանցագործությունն է կատարում մեր ժողովրդի կողմից, որովհետև կեղծ սպասումներ է առաջացնում ժողովրդի մոտ։ Անցնենք տնտեսության հարցերին։ Ինչ է անելու արևմուտքը տնտեսությունն է մեր զարգացնելու։ Մենք հիմա գիտենք, հիմա կոնկրետ ճիշտ է, կարող են ինչ-որ ներդրումներ անել, բայց եթե ասեմ, Եթե լասեմ։ Ինչ արեցին Վրաստանում։ Ինչ արեցին։
Որոշակի զարգացում եղավ։ Հիմա դու շատ լավ, այդ որոշակի զարգացումը մեզ օրինակի համար կփոխարինի էժան ռուսական գազը։ Որովհետև ես ձեզ մի բան ասեմ, եթե ասենք Ռուսաստանը հրաժարվում է համարելով Հայաստանը թշնամական երկիր, հրաժարվում է մեզ տալ գազ այդ գումարով, որը ասեմ հիմնվա միջազգային շուկայում ամենա էժան գազն է, հրաժարվում է, մենք ունենք դրա պատասխանը, դուք հասկանում եք մեր տնտեսության հետ ինչ է բան անելու, ինչ է տեղի ունենալու, արևմուտքը պատրաստ է անել, դրա բանը միլիարդներ են դոլարների, այսինքն պատրաստ է անել այդ փոխհատուցման ծրագրերը Հայաստանում, որ լիովին փոխարինի այն վնասները, որ մենք կկրենք զրկվելով ռուսական գազի, էժան ռուսական գազից, զրկվելով մեր շուկաներից Ռուսաստանում և ի վերջո հայտնվելով մի վիճակի մեջ, որում ալտերնատիվ ինֆրաստրուկտուրայի ստեղծումը, նույն գազային, էներգետիկ և այլն և այլն, կարող է տևել ասենք տասնյակ տարիներ։ Այդ ամեն ինչը մենք տեսնում ենք, այդ ամեն ինչի այդ ֆունդամենտը ստեղծված է, բայց մենք արդեն թշնամանում ենք Ռուսաստանի հետ։ Իսկ եթե տենց էր, եթե անկեղծ են մեր հետ, եկեք այդ ֆունդամենտը ստեղծենք առանց թշնամանալու Ռուսաստանի հետ, որ հետո ապագայում անսնսում կատարենք այդ բանը։ Միգուցե դրա հիմքը դրվում է ապրիլի 5-ին Բրյուսելում Բլինքենի և Ֆոնդերլայնի հետ հանդիպում։ Ես ձեզ ասում եմ, ո՞նց է դրվում։ Այդ հարցերի լուծումը լուծում են առաջարկում և անցնում են լուծումներին։ Այդ հարցերի լուծումը, հիմա գիտեք ինձ, թող Հիսուս Քրիստոսը ինչնի ապրիլի 5-ի հանդիպմանը, բաներ կան, չէ, ինչ-որ իրողություններ կան, որ փոխելու համար պետքա տարիներ, այդ փոփոխությունները կատարեք, օգնեք, լավ, եթե դուք մտածում եք, որ Հայաստանը շատ կախված է հիմա Ռուսաստանից, օգնեք այդ կախվածությունը հաղթարել, բայց առանց պահանջելու Հայաստանից ինչ-որ ցնցումային քայլեր, խզել հարաբերություն և այլն և այլն, որովհետև այդ քայլերը մեզ շատ խոցելի վիճակի մեջ են դնելու, հասկանում եք, ոչինչով հիմնավորված բան չի, իսկ եթե իրականում նպատակ կա Հայաստանի համար ստեղծել ավելի լուրջ միջավայր, որտեղ Հայաստանը իրեն զգա ավելի անկախ, ավելի ապահով երկիր, դրա համար կան շատ ավելի լուրջ ճանապարհներ ու դրանով կարելի է գնալ առանց թշնամանալու Ռուսաստանի հետ։ Իդեպ ես գիտեմ, նույն Միացյալ Նահանգներում կան մարդիկ, այդ թվում պետական ստրուկտուրաներ, որոնք հասկանում են, որ այս քայլերը շատ վտանգավոր են, իրենք էլ շատ դեպքերում չեն էլ դրդում, որ անպայման Հայաստանի իշխանությունները այս քայլերը անեն։ Սա ավելի շատ, այս քայլերը թելադրված են Հայաստանի իշխանությունների և նրանց սպասարկող այդ սուտի այդ արևտամետների, այդ խմբակի կողմից, այդ իրենք են, լրիվ ուրիշ բան են անում, նրանք ուղղակի զբաղված են քաղաքական ձեռնարկատիրությամբ, իրանք այդ շահերն են սպասարկում, այդ բաները ասում են, առանց հաշվարկի, առանց բանի, հենա նայում եմ իրանց հավաքը, մի հատ փաստարկ չեն բերում, մանտրաներ են դրանք, փաստարկներ չեն, մոգական բանա, խոսքա, ուղղակի ասես 70 անգամ կրկնում ես, եթե մենք Ռուսաստանի հետ խզենք մեր հարաբերությունները, գնանք դեպի արևմուտք, իսկ մենք եվրոպացի ենք, եվրոպական արժեքներ, ուրեմն մենք կապրենք Եվրոպայի նման, դա փաստարկ չի, դա մանտրա է, դա ասում եմ մոգական խոսք է, դա շամանություն է, հասկանում եք, տենց չեն անում, տենց երկիր են քանդում։ Շնորհակալություն, պարոն Զորաբյան։ Պլանների մասին չխոսեցինք։ Խնդրեմ, պլանների մասին ասեք։ Ես որևէ հարց հնչած չեմ կարող անպատասխան թողել։ Դա լուրջ խնդիր է, այն ինչ որ դուք ասում եք, որովհետև մենք հիմա կատարյալ մի փակուղու մեջ ենք։ Իշխանությունները ավանտյուրիստներ են, որոնք Հայաստանը տանում են շատ վտանգավոր ուղությամբ, ըստ էության իրենք խաղաղության թշնամիներն են, որովհետև բոլոր հնարավոր խաղաղության պլանները սկսած 2019 թվականից բոլոր հնարավոր պլանները նրանք իրենց գործունեությամբ խափանեցին և ձախողեցին։ Ամեն ձախողումից հետո եղել է ավելի վատ պլան, բայց հասանելի, այդ էլ են ձախողել։ Եվ մենք այսպեսի աստիճանաբար քայլերով գնում ենք վատ պլանից դեպի ավելի վատ պլան, հետո դեպի ավելի վատ, ու դրանք էլ ենք ձախողում։
Դրա համար ենք հիմա այս խոճապահար այս շարժումները դրանից է գալիս։ Սա ուրեմն ունենք մի հատ այս իշխանություն։ Այն ընդդիմությունը, որը իբր թե ընդդիմություն է, դա իրականում իշխանությունների համար ամենաձեռնտու ընդդիմությունն է։ Խոսեցիք։ Չէ, ես պետք է պլաններից խոսելուց առաջ պետք է նկարագրեմ այն վիճակը, որում այդ պլանները պետք է ստեղծվեն։ Այն ընդդիմությունը, որ մենք ունենք parlamentum ներկայացված, դա ընդդիմությունն է, որը ամենահարմարն է Նիկոլ Փաշինյանի համար, որովհետև ամենաարդար բանն էլ ասեն, այդ մարդիկ ամենաարդար բանն էլ ասեն, Նիկոլ Փաշինյանը ուրիշ հետևը, դուք չեք այն թալանչիները թողեք, գնացեք, դուք իրավունք ունեք խոսալու, չգիտեմ, հետո մտնում են ինչ-որ տարբեր մարմիններից են, մարդու մարմնի տարբեր մասերից են խոսում ու դրանով այդ ամբողջ իրանց քաղաքական դեբատը ավարտվում է։ Սա հարմարագույն ընդդիմություն է։ Կամ ասենք մեկը դուրս է գալիս, ասում է, ո՞նց կարելի է հանձնել այդ տարածքները, եթե այնտեղ ամեն քար շնչում է հայկականությամբ։ Սա քննադատություն է։ Սա մի բան է, որը մարդկանց աչքերում ավելի արդար ու ավելի հիմնավորված է դարձնում Փաշինյանի ճղճին քաղաքականությունը։ Հա, բայց այս երկու բևեռը զավթել են ամբողջ քաղաքական դաշտը։ Եվ այս վիճակում իսկապես մի քիչ փակուղային վիճակ է ստեղծել ռացիոնալ մտածող մարդկանց համար։ Հիմա վերջին այդ ԱՅՌ-ի տվյալներով մենք ունենք մոտավորապես 1%-ի ձայն, բայց լավ այն էր, որ այս տրանսից հետո մենք ենք գալիս փաստորեն։ Այսինքն ինչ-որ մի հատ ստարտային բան կա, հարթակ կա, որի վրա այնուամենայնիվ ինչ-որ բան կարելի է կառուցել, բայց ասեմ, ռեսուրսները բաժանվել են, ռեսուրսները գտնվում են իշխանության եւ թալանչիների գործում, ասես ասեմ, կոպիտ ասեմ, իսկ մաքուր զուտ քաղաքականությամբ զբաղվող քաղաքական ուժերը հայտնվել են ինչ-որ մի վիճակում, որտեղ դժվար է որևէ ազդեցություն ունենալ հասարակական կարծիքի վրա։ Այս պարագայում մեր նպատակը մենք տեսնում ենք հասարակական կարծիքի ձևավորման մեջ, որը պատեհ առիթին թույլ կտա ավելի լուրջ քայլերի գնալ, երբ որ դրա հարմար ժամանակը, հարմար պահը ստեղծվի, պատեհ պահը ստեղծվի։ Մենք հիմա այս գործն ենք անում, մենք քաղաքական գործ ենք անում, բացատրում ենք, ներկայացնում ենք մեր դիրքորոշումները։ Մենք կարևոր խնդիր ենք դնում, որ մեր հանրությունը ռազմավարական մտածողություն զարգացնի, այս բոլոր հարցերի շուրջ իր պատկերացումները ավելի խորը լինեն, որովհետև գլխավոր խնդիրը վտանգավորությունը այս քաղաքական իրավիճակի, որը առանց դա օբյեկտիվորեն պայթյունավտանգ է, դա նաև իշխանությունների կամ նրանց իբր թե ալտերնատիվ հանդիսացող ուժերի բանն է, ավանտյուրիզմն է եւ անկարողությունը։ Մենք այս բաները պետք է բացահայտենք։ Մենք պետք է հասնենք նրան, որ ժողովուրդը տեսնի ալտերնատիվ լուրջ մտածողության մեջ։ Այդ գործով էլ զբաղված ենք։ Շնորհակալություն, պարոն Զորաբյան։ Հիշեցնեմ, որ ես զրուցում էի Հայ ազգային կոնգրես կուսակցության փոխնախագահ Լևոն Զորաբյանի հետ։